Ողջույն, 16-ն է սեպտեմբերի, ժամը 12:10-ը, ես քաղաքն եմ, ես դեպի Արարատ, որը չկա, ես էլ դեպի Արագած, էլի ամպերի հետևն է, 22.5 աստիճան ջերմություն է, մենակ ուրեմ գնալ այսօր. 6:05-ը, Եկա Թումանյան փողոց. Այս թանգարանն է Թումանյանը, տեսնում եք տուն թանգարանը. Բայց Թումանյանով չեն գնալու. Ուզում եմ այս փողոցով գնալ. Ես ամի վարկան ցույց տամ այդ ինչ փողոցը. 1000 փարփեցու փողոց. Սա մի վախտ Ղուկասյան փողոցն է. Եթե կհիշեք, Թումանյանին ու Հայաց փողոցը, եկեք գնանք, ես ընդեղ էի կանգնած, այդ Թումանյանով ես աղջիկը գնաց, ես Փարպեցու վրա եմ արդեն, ստեղ սա սրճարանը, իմ մեքենա խանգարում էր. Սել փարփեցին, սենց գնանք, այդ սենց խանութը, գրաշ ինչ խանութը, ստեղ Մոնա Լիզա խանութը, սենց պատ են ձևավորել, նկարած է հողակին, տուֆի վրա. Սիրուն հանգիստ փողոցը, միշտ սիրել եմ ես փողոցը, բայց այսքան մեքենա երբեք ստեղ չի եղել, սա միշտ դատարկ փողոց էր մի տեսակ, հիմա էլ է, պրինցիպի դատարկ է, մեծ մեքենաներն են շատ, ես էլ դեպի Թումանյան փողոց, ժամանակ առ ժամանակ ցույց կտամ. Աչ մի հատ ձախ նկարելով գնանք հլվոր, աստա և գինի, մոյկայի երկե, այդ հենը, հայատում է, ստեղ ինչոր բան է սարդում, աչ մի հատ, ես դիմացիմ այդնը, այս ճանապարհը դեպի Զորավոր եկեղեցին է տանում, անելիկ բանքնա, ես էլ սրճարան այլ է եմ այդում, սանց շենքը, էլի դիմացիմ այդնա, ստեղ էլ մեյքապ ստուդիո, ինչ է չգիտան, այս կոսմետիկ ֆիրմա կա, ոնց որ նա, մեյքապ, հեգնանք սոնց, ստեղել է, ինչ որ կոսմետիկ ֆիրմա, ստեղել իտալական, չգիտեմ խի սուվինիրներ են, ու սենց են գնալու, ընդեղել նայեք ես, առաջի շենքը, այս շատ մթնեց, երկինքը երևացա, առաջի շենքը Սովետի վաղթվա է, երկրորդը նորը, իսա գնանք կտենանք, իտալական սուվինիրները ոնց որ ստեղ են վաճառում, ստեղ սենց շենքը,
գրախանութը։ Եղել սենց լուրջ ցուցանակով ռեստորանը։ Նոյև կավչեք գրածով։ Դիչ են կողմից նկարեմ, ես մեկինը խանգարում եմ։ Ես մայթում ես են սրճարան ինչ-որ։ Ես սրճարան չի չանցքնում։ Չէ, ներքևը սարան է։ Ել էտ Նոյան կովչեքի առաջար։ Մեկինաս հետ տվեցի որ երևա։ Ես էլ ինքը ռեստորան է։ Ստեղ էլ հոստել է, նույն ռեստորանի շենքում։ Ես այս կողքը ռեստորանն է, ես հոստելն է։ Լին սիրուն անկյուն է ստեղ։ Են էլ դիմացի մայթի են։ Դիմասը սրճարան էր վերևը, ինչ-որ օֆիս է։ Տուրիստական ինչ-որ օֆիս է։ Ծախսենց մաներ օֆիսներ են ու շատ ջահելներ են։ Ստեղ էլ նայեք ինչ կա, Կարեն Դեմերչյանի թանգարան։ Իսկ Կարեն Դեմերչյանն է։ Նարոդնայ պարտիա Արմենիա, Հայաստանի ժողովրդական կուսակցություն։ Կարեն Դեմերչյանի եւ այլն։ Սա Հերվից շենքը կնկարել։ Ես էլ Կարեն Սերոփովիչը։ Ընդեղից է կա, այդ նոյ ռեստորանն է։ Ես երեխեքն եմ ստեղ դուրսը։ Ես էլ Կարեն Դեմերչյանի թանգարանի շենքը։ Ստեղ էլ սենց կյանք է։ Ձեր մի հատ հետ հայացքցենք, որ դեղից եկանք, դեպի Թումանյան փողոց։ Իսկ ես որ ստեղ նստած էին, ես էլ էր, հոստել է պարզվեց։ Ու հասանք Պուշկին փողոցի այդ անկյունին, Իսահակյանը, ես անկյունի վրայի շենքը կհիշեք, սրա շարնակություն ապցեք ու պրավլինին էր, երևի հիմա էլ է նույն բանը, չգիտեմ, ես Սովետի վաղթվա շենքեր ես անկյունում, կհիշեք, իսկ հետև արդեն նորակառույցն երկուսն էր։ Այս է, բարպեցին, շարնակում ենք, ես Պուշկինով գնաց ես մեքենան, իսկ մենք անցնենք ենքում։ Ես էդ անկյունի շենքն է, ապցեք ու պրագլինի, ես արդեն Պուշկին փողոցն է, բայց մենք բարպեցի ենք եկալել այսօր։ Ես էլ մյուս անկյունային շենքն է, իսկ մենք այսենց ենք գնալու։ Ես մի անկյունային շենքը ցույց տամ, ես էլ ցույց տամ ու գնանք վերջապես ինքով։ Այսենց ենք գնում։ Գնանք տնանք ինչ կա այն կողմերը։ Ես մի հատ էլ դեպի Թումանյան փողոց ցույց տամ։ Այստեղ սենց հիմնարկությունը, ես աշկից մեքենակ ասենց չէ, իրանական։ Սենք նոր շենքն է, արձվես դեպի խորք էլ գնում այն կողմը հակին, ինքը։ Սեկամ այն չոր գրաց, ինչ սեկամ այն չոր գիտեմ, ենը անդեղել եմ նոր շենքեր, ես երևի գուշակեցիք արդեն, բուլվար ենք դուզ գալու պաստորին, որ գնանք, ես նայեք ինձ սիրուն շենքը, բայց անկեղծ ասած չեմ հասկանում, նորակառույցը թե հինն են, ասես լավ ռեստավրացիա արա։ Գնացինք։ Ես էլ նայեք նորակառույցը իհարկե, սա արդեն այն կողմով բուլվարի վրա է այս շենքը նայում, ու մի հատ էլ ես այդ շենք, էլի բուլվարի վրա է նայում, հեսա կգնանք, մի հատ գեղեցկության սրա, որ չասեք Երևանում չենք, ես դեպի Թումանյան փողոց, նայեք հետևից արդեն մոնումենտն էլ այդևում, ես էլ մի հատ առանձնատուն սարքած,
Եսելեմ որ չհասկացա ռեստավրացիայի արած թե նորը։ Չէ, ոնց որ ռեստավրացիա է, ասեցի, նայեք, ցենց բաժես չեր ունենա նոր շենքը։ Այս հատվածում ինչ որ նեղացավ փողոցը, ու հեն արդեն բուլվարը երևաց։ Այսինքն հետ հայացք որ գցում եմ, արդեն պարզ է դառնում, վարպեցին թե նեղանում այդտեղ։ Այս մասը սաղ պետք է քանդվի։ Ունդեղ մեծ տարածք է բացվում քաղաքին։ Վարպեցի 4։ Բաստորեն ստեղից սկսվում է Վարպեցի փողոցը։ Ես էլ ինչպես միշտ վերջից նկարեցի փողոցը։ Մի անգամ հարցրեցի, ոչ մեկը չպատասխանեց, ինչի՞ է։ Աբովյանն էլ, Թումանյանն էլ, Նալբանդյանն էլ, սաղ փողոցները վերջից եմ նկարում, ոնց է դենց ստացվում։ Այդ հատուկ չեմ անում, բախի է դենց լինում։ Այս տեղից սկսվում է Վարպեցի փողոցը, իսկ ես հիմա կանգնացեմ բուլվարը։ Այդ Մաշտոց փողոցը։ Այս էլ բուլվարն է, նայեք, ռեմոնտ են անում, հեռև քանդել են սաղ։ Մինչև այն տոստի շենքն է հենց արևի մեջից ուղղելով։ Կամի սկսեց, ես կողմն է Սարյանն է,